Այսօր Բաքուն էլ հայտարարեց ռազմական ծախսերը նվազեցնելու մասին։ Մինչ այդ Երևանն էր հայտարարել։ Փոխհամաձայնությամբ է արվում։ Չեմ կարծում, ուղղակի համընկել է եւ ճիշտն ասած, ճակետները Ադրբեջանի կողմից դա ճակետները դեկլարատիվ է, որովհետեւ նվազեցել են, բայց ընդհանրապես Ադրբեջանի բյուջետը մնում է մոտավորապես 18%։ Դա խաղաղության բյուջետ չի, դա ռազմական ժամանակների բյուջետ է։ Դրա համար ես հայկական կողմի տեղ չի գնա այդ քայլին։ Մենք 30 տարի չեք ունեցել այն ռազմական բյուջետը, որը ունենանք, պիտի ունենանք։ Դրա համար այն Երկրորդակիր է բելարուսական եւ ռուսական խողովակները զենքի մատակարարման պահպանվում են մնում են։ Հույս ունեմ մենք արդեն կամաց պիտի հրաժարվենք դրանից։ Մենք չէ, Ադրբեջանը։ Ադրբեջանը կմնա իհարկե, որտեղ Ադրբեջանը եւ Ռուսաստանը բնական դաշնակիցներ են։ Իրանց ռազմավարական շահերը համընկնում են հարավային Կովկասում։ Այսինչ որ տեղի ունենում դրան չի առնչվում։ Դա բան է, երկրորդական փոքր մանր ճակետներում հարցերը, որ արդեն լուծվել են։ Կարելի է հիշել 2015 թվականի Թուրքիայի հետ խնդիրները եւ դեսպանին սպանեցին, խփեցին ինքնաթիռը, բայց երբ ռազմավարական շահերը համընկնում են, այդ մնացած հարցերը լուծում են։ Դա համար իմ կարծիքով այդ հարցը արդեն փակված է։ Ուղղակի մի կես տարի մենք մի քիչ հանգիստ ենք։ Հիմա նորից տեսնում եք այն դաշինքը, որը եղել է 2020 թվականին մենք տեսել ենք դա ոնց է աշխատում։ Բայց մանավանդ ռուսական կողմը այնքան էլ չի վստահում այս մերձեցմանը։ Շատ են կասկածում։ Ավտորիտար ռեժիմների բնավորությունն է, իրանք բոլորին կասկածում են, ոչ մի ավտորիտար ռեժիմ ուրիշին չի հավատում, Իրանը չի հավատում Ռուսաստանի, Ռուսաստանը չի հավատում Չինաստանին, Չինաստանը չի հավատում։ Չէ, կոնկրետ Բաքվի եւ Մոսկվայի միջև շատերը հիմնավորում են, թե այլևս ոչինչ չի կապում Մոսկվային Բաքվի։ Ով ասա, ինչու՞ չի փոխվել, ինչ է փոխվել, բայց ինչ է փոխվել տարածաշրջանում, ինչ է փոխվել աշխարհում, որ արդեն Ադրբեջանի եւ Ռուսաստանի շահերը չեն համընկնում։ Այդ հույսերից պետք է կտրվել։ Չէ, հույս չէ, դա իրական։ Ինչն է փոխվել, ես չեմ տեսնում, որ փոփոխությունը ռազմական ոլորտում մնացել է, տարածաշրջանային ոլորտում իրանք միասին աշխատում են։ Ես չեմ տեսնում ինչ փոփոխություններ կան մեր։ Դե եթե աշխատում են կկարողանար կպահել Արցախը, չէ՞։ Ռուսաստանը Ռուսաստանը չկարողացավ կարողապահել, Ռուսաստանը չկարողացավ պահել Արցախը, դա չի նշանակում, որ այսօր երբ Ռուսաստանը համաձայնվեց, որ Արցախը տալիս է եւ Շոյգուն ասեց, որ փայլուն օպերացիա է կազմակերպել անցկացրել Արցախում, ուղղակի օպերացիայի հետևանքները եւ զարգացումը այնպես չի եղել, ոնց ուզում է Ռուսաստանը։ Բայց Արցախում Ադրբեջանի, Ռուսաստանի, Թուրքիայի, Իսրայելի շահերը համընկել են եւ մենք պարտվել ենք։ Եվ այսօր ոչ մի բան չի փոխվել, ուղղակի Ռուսաստանը կորցրել է լծակներից մեկ Ադրբեջանի վրա։ Բայց Ադրբեջանի դիրքորոշումը, Ադրբեջանի հետ հարաբերությունները, Ադրբեջանով գնող գազը դեպի Եվրոպա եւ այլ, որ այսօր Ռուսաստանի համար խիստ կարեւոր է, դա չի փոխվել եւ չի փոխվելու։ Դրա համար Հայաստանը դա պիտի հաշվի առնի, երբ իր քաղաքականությունը վարում է Ադրբեջանի հետ, Ռուսաստանի հետ, Թուրքիայի հետ։ Կասեք, Եգիպտոսի գագաթաժողովին Հայաստանի եւ Ադրբեջանի լիդերների մասնակցությունը Վաշինգտոնին էր պետք, թե իրենց, Երևանին եւ Բաքվին։ Համընկել են շահերը եւ մեզ է պետք, որ մի անգամ Հայաստանը նորից Թրամփի կողմին կանգնացնի, որ Թրամփի խոսքերը նորից ասի, որ Հայաստանի նայում է, որ խաղաղությունը մեր տարածաշրջանում իր նվաճումն է, դա մեծ ձեռք է տալիս, որովհետեւ մինչեւ Թրամփը նախագահ է, ես հույս ունեմ, հույսի մասին եմ խոսում, որ Ադրբեջանը, Ռուսաստանը, Թուրքիան չեն անցնելու ռալանացավալ ռազմական գործողությունների, որտեղ խաղաղությունը Թրամփն է բերել, չեն համարձակելու Թրամփի դեմ դուրս գալ։ Դրա համար մենք մի քիչ ժամանակ ունենք եւ չկա կրակոց, չկա լայնացավալ ռազմական գործողություն, բայց հիբրիդային պատերազմը շարունակվում է։ Դրա համար մենք մի քիչ ժամանակ ենք ստահել։ Եվ այդ ժամանակը ոչ թե պիտի գնա նրա որ նվազում ես քո ռազմական բյուջեն, բայց ներեցեք դու պետք է մտածես ոնց է փոխակերպում քո ռազմական ուժերը, ազգային պաշտպանության եւ անվտանգության համակարգը եւ այլ։ Դու մենք ունենք հազար ու մի մեծ խնդիրներ եւ
մարտահրավերներին, որը մենք ստացել ենք մի քիչ ժամանակ պատասխանելու։ Այսինքն օգոստոսի 8-ի Վաշինգտոնյան համաձայնագիրը իր ուժը կպահպանի մինչև Թրամփի պաշտոնավարման ավարտը։ Որտեվ Թրամփը անձնական իր անունը կապել է այդ պրոյեկտի հետ, այդ դեկլարացիայի հետ, հələ մենք պրոյեկտ չունենք, մենք ունենք դեկլարացիա, ուղղակի հայտարարվել է։ Մինչև պրոյեկտը պիտի հասնես, պիտի սկսես իրականացնել այդ ամեն ինչը։ Մենք ունենք Թրամփի խոսքերը եւ մի հայտարարություն, որը կապված է Թրամփի անունի հետ։ Եթե վերահիշեք, որ Թրամփը շատ նուրբ է վերաբերվում իր անունին եւ իր անձան վերաբերմունքի, մենք կարող ենք ինչ-որ հույսեր կապել, որ դա կչեզոքացնի Ադրբեջանին, Ռուսաստանին։ Հիմա հակ, ինչ-որ մի ժամանակ։ Այսինքն մինչ այդ գետնի վրա որևէ իրական բան տեղի չի ունենում։ Չկա հնարավոր, որովհետեւ բացի դեկլարացիայից հետո 3 ստորագրությունից հետո եթե ուզում ես ունենաս կայուն լուծումներ, դու պիտի անցնես պրոյեկտին, դու պիտի պրոյեկտ կազմակերպես։ Եվ հայկական կողմի համար խիստ անհրաժեշտ է, որ այդ պրոյեկտը մենք ճիշտ հասկանանք եւ ձևավորենք, որտեղ Հայաստանը պիտի հասկանա ճշգրիտ իր շահերը ազգային անվտանգության ոլորտում, կոմունիկացիոն ոլորտում, տնտեսական ոլորտում, որտեղ սուվերենիտետի խնդիրները ոնց որ լուծված են, հայտարարված է, բայց մենք պիտի հասկանանք, որ նման պրոյեկտ իրականացնելուց դու պիտի մտածես ամեն ինչը սկսած հողից տնտեսական պրոյեկտներից միշտ աշխարհակաղակական ասպարեզը, որտեղ պրոյեկտը աշխարհակաղակական է իր բնությունով։ Եվ հայկական կողմը պարտավոր է պրոյեկտի ամբողջական փաթեթային մոտեցում ցույց տա։ Մենք պիտի տեսնենք ոնց են լուծում խնդիրները բոլոր շերտերի վրա եւ ընդունենք այդ բոլոր շերտը միասին։ Որտեղ Թրամփի ռազմավարությունը դժվար ասել, Թրամփի քաղաքականության ոճը ինքը շատ կարճ է մտածում, երկու քայլի վրա է մտածում, երկար չի մտածում։ Մենք դա տեսնում ենք Իսրայելում Համասի եւ Իսրայելի միջև պայմանագրի մասին 20 քայլի մասին գրված է, բայց կոնկրետ ոնց է գնալու, ոնց է իրականացնելու, դες թողած է ապագայի համար։ Դա բերում է հարցերին։ Եթե Իսրայելի համար կամ Համասի արաբական աշխարհի համար դա կարող է այնքան կարևոր չի, չգիտեմ, չեմ ուզում գնահատական տալ, մեզ համար խիստ կարևոր է, որտեղ մեր սպառնալիքները ռազմական եւ գոյաբանական են։ Դրա համար մենք պարտավոր ենք ունենալ պրոյեկտ, որտեղ ամեն քայլ մտածված է։ Եվ Թրամփի ստորագրությունը ամեն այդ քայլերի տակ պիտի լինի։ Դա մեծ աշխատանք է, որը հայկական կողմը պարտավոր է ալնի։ Թրամփին դա պետք չէ, Ադրբեջանին, Ռուսաստանին, Թուրքիային դա պետք չէ։ Լավրովը հայտարարեց, որ դա խոսակցություններ արեց։ Մեզ համար դա լուրջ չէ, դրա համար թող խոսան։ Մենք այդ խոսքերը պիտի կարողանանք բռնենք եւ խոսքերից կառուցենք պրոյեկտ Թրամփին, մինչեւ Թրամփը 3 տարի աստվածա նախագահը ունենանք պրոյեկտ, որը սկսվում է իրականացնել։ Եվ այդտեղ կան շատ ու շատ խնդիրներ, որը մենք պետք է լուծենք։ Այսինքն օգոստոսի 8-ի համաձայնագիրը ունի ռիսկեր, որոնք մենք առայժմ չենք տեսնում։ Համաձայնագիրը չի, հռչակագիր է։ Հռչակագիր է, համաձայնագիր չկա։ Շատ լավ, հա։ Դա հռչակագիր է, որտեղ կա ցանկությունն է։ Կա ցանկություն Տրամփի կողմից, ցանկություն Նիկոլ Փաշինյանի եւ կատարվելու դեպքում այդ ցանկության լավ, չկատարվելու դեպքում ռիսկեր են առաջանում։ Ռիսկերը ոչ միտեղ չեն գնացել, մենք այն ռիսկերը, որ ունեցել ենք, այսօր ունենք։ Բայց երբ ստորագրվեց այդ դեկլարացիա, մենք ստացել ենք ինչ-որ հնարավորություններ այդ ռիսկերը չեզոքացնել կամ փոքրացնել, որովհետև եթե 2020-23 թվականի երկրորդ Արցախի արշավից հետո Հայաստանին պարտադրել են 3 գումարած 3 ֆորմատը, որտեղ 3 ավտորիտար երկիր, Ռուսաստանը, Թուրքիան եւ Իրանը եւ 3 պետություն փոքր պետությունները Հայաստանը, Ադրբեջանը եւ Վրաստանը ստորագրել են շրջանակի մեջ։ Հիմա կարելի է խոսել, որ շրջանակը փոխվել է, 2 գումարած 2 շրջանակի մասին է խոսել, կարելի խոսել, որտեղ Միացյալ Նահանգները եւ Թուրքիան է, որտեղ այստեղ անշուշտ Թուրքիայի շահերն են այս պրոյեկտի մեջ, եւ երկուսն է Ադրբեջանը եւ Հայաստանն են այդ պրոյեկտի մեջ։ Մենք կարողացել ենք չեզոքացնել հանել Ռուսաստանին ժամանակավոր եւ Իրանին, 2 ավտորիտար երկիր։ Եվ մեզ համար այն վիճակը, որը եղել է 2023 թվականին, մեզ պարտադրում էին։ Եվ մենք որևէ լծակ չենք ունեցել, բացի դիմադրել ռազմական ուժով, որը շատ քիչ է։ Լծակներ չեք ունեցել եւ ստիպված եք համակերպել այդ պրոյեկտը։ Հիմա մի քիչ կարող է թեթևանա, եթե մենք կարողանանք Միացյալ Նահանգներին բերեք մեր տարածաշրջանը ոչ թե
դիվանագիտական աշխարհական ասպարեզում, որը ճակետներում սիմվոլիկ է, հզորությունը, բայց սիմվոլիկա, բայց տնտեսական պրոյեկտներով եւ Միացյալ Նահանգները հողի վրա գալիս են Հայաստան։ Թրիպը տնտեսական պրոյեկտ է։ Հա, եւ այդ տնտեսականը երբ բերում ենք, մենք ինչ որ ձեւով հայշտացնում ենք մեր խնդիրները մնացած բոլոր ոլորտներում, որը մեզ համար խիստ կարեւոր է։ Շատ է, թրիպին հիմա կգանք, բայց մինչ այդ հետաքրքիր մթնոլորտ է Հայաստանում, ներքաղաքական մթնոլորտի մասին է խոսքը։ Օգոստոսի 8-ի հռչակագրի շուրջ 2020-ի նոյեմբերի 9-ի փաստաթուղթը կապիտուլյացիա համարողները ասում են հիմա պետք է վերադառնալ այդ փաստաթղթին։ Ոնց։ Նոյեմբերի 9-ի շատերը։ Բայց ինչ տրամաբանություն կա այդ։ Տրամաբանությունը մերժել օգոստոսի 8-ի հռչակագիրը։ Իսկ մերժել օգոստոսի 8-ը, որ ես մի քիչ առաջ բացատրել եմ, ավելի հեշտ փաստաթուղթ է, քան թե 2020 թվականի, եւ այդ դառնալ ավելի ծանր վիճակ, ինչու։ Եվ դուք ձայն չունեի, ինձ էլ անհասկանալի է։ Պարադոքսալ է, նվեր չեմ կարծում ենք պիտի ժամանակ տրամադրենք, ինչ որ պարադոքսալ, ներեցեք абսուրդ մոտեցումների եւ ձևավորումների абսուրդ բաներ կարելի է շատ ասել։ Ինձ համար դժվար է, բայց եթե մի քիչ կենտրոնանամ, կարող եմ ինչ-որ абսուրդ բան ասեմ, հա։ Դուք էլ եք կարող անել, բայց չեմ կարծում որ պիտի ժամանակ ծախսենք։ 2020 թվականը մենք ստացել ենք պարտություն, որովհետեւ Հայաստանը պատրաստվում է լոկալ պատերազմի Ադրբեջանի դեմ, բայց ի շնորհիվ Ռուսաստանի դավաճանության մենք ստացել ենք տարածաշրջանային պատերազմ, որտեղ Հայաստանը մնալով մենակ կռվում էր Թուրքիայի, Ռուսաստանի, Իսրայելի, Պակիստանի եւ ջիհադիստների որպես ռեգիոնալ դերակատար 6 ուժային կենտրոնների դեմ Հայաստանը պայքարում էր եւ պարտվել է իհարկե եւ ստացել է տրամադրված ուլտիմատումի նման որ կապիտուլյացիայի նման մի փաստաթուղթ եւ հիմա երբ դու ստանում ես հնարավորություն որ երկուսը ուժային կենտրոնից դուրս են գալիս եւ գալիս է Միացյալ Նահանգները որը այսօր հաստատ թշնամական չեն վերաբերում Հայաստանի եւ աշխարհի ամենահզոր ուժային կենտրոնն է դա գնահատել որպես դիրքերի թուլություն ինձ համար մի քիչ դժվար է Վարչապետի այսօրվա բացատրությունը Թրամփի ուղու վերաբերյալ, թե հարցը փակված է։ Փակված է արդյոք։ Ես չեմ լսել, եւ ինձ համար ոչ մի բան չի փակվել, նորից եմ ասում։ Հայաստանը ունի ընդամենը հնարավորություն։ Զանգեզուրի միջակ Թրամփի ուղի, այդ վեճի մասին է խոսքը։ Չես կարող ասես։ Դու չես կարող դրա մասին խոսես։ Դու պիտի ձևավորես քո շահերը, պատրաստես փաթեթը, այդ փաթեթում պիտի ձևավորված լինի քո մոտեցումները, քո շահերը։ Հետո կարելի է խոսել նվեր։ Այսօր ունես ընդամենը 3 ստորագրություն։ Հայաստանը պարտավոր է լուծել եւ բլոկադայի վերացումը, то есть ինձ համար մի խիստ մտահոգիչ է, որ այս պրոյեկտները ոչ միտեղ Թուրքիա անունը չի տալիս։ Մինչև հիմա Հայաստանում ներքին նարատիվների մեջ ոչ մեկը դրա մասին չի խոսում, բայց Հայաստանի բլոկադան կազմակերպված է Թուրքիայի կողմից 91 թվականից։ Եվ բլոկադայի հանումը պիտի լինի այս պրոյեկտի անհրաժեշտ պայմաններից մեկը։ Հայաստանը պիտի ստանա վստահություն, երաշխիքներ, որ ինքը կստանա կոմունիկացիաներ դեպի նավահանգիստներ, դեպի Թուրքիայի ճանապարհով կոմունիկացիաները դեպի Եվրոպա եւ այլ, որ մենք կարող ենք մի քիչ թեթևանալ Լարսի խնդրից ճակետներում։ Եթե մենք այդ խնդրը չեք լուծում եւ միայն Ադրբեջանի եւ Հայաստանի միջև կոմունիկացիաներն են բացում, Հայաստանը որևէ խնդրի համար տարածաշրջանային եւ աշխարհակաղակական ասպարեզներում չի լուծում։ Մենք մնում ենք բլոկադայի մեջ։ Մենք լուծում ենք Ադրբեջանի խնդրը, հեշտացնում ենք իր համար կոմունիկացիաները, բայց ինչ է ստանում Հայաստանը։ Հայաստանը Ադրբեջանից ստանալու բան չունի։ Հայաստանը ունի ստանալու Թուրքիայից ճանապարհներ, որը կտա հնարավորություն Հայաստանի տնտեսությանը զարգանալու ունի ստանում։ Ադրբեջանից դեպի Եվրասիա, ճանապարհ դեպի Եվրասիա, դեպի կենտրոնական Ասիա, Չինա, դա խիստ կարևոր է, չեմ ժխտում։ Չինաստանի հետ Ռասի կալպակից դուրս կգա։ Ռասի լակակից դու պիտի կանոնած դուրս գաս եւ արևմտյան ուղղության վրա եւ արևելյան ուղղության վրա։ Արևելյան ուղղության վրա հասկանալի է ոնց կարելի է լուծել եւ այդ խնդրը կարելի է ասենք Իրանով լուծել, եթե Ադրբեջանը չի բացում։ Մենք Իրան ունենք, Իրանի հետ կարող եք Չինաստանի հետ կոմունիկացիաների խնդրը լուծել, կենտրոնական Ասիա լուծել, բայց մենք չունենք լուծում մերձավոր արևելք ոնց է դուրս գալիս հեշտ եւ ոնց է դուրս գալիս արևմուտք։ Եվրոպա։
Մենք այդ խնդրումը պիտի լուծենք, եթե Հայաստանի տնտեսությունը ուզում է զարգանալ, մենք պիտի կոմունիկացիաները բացենք։ Փակ երկրները, կոնտինենտալ երկրները եթե փակ են, դժվար է, շատ դժվար է տնտեսության զարգացման մասին խոսել, բայց Հայաստանը պարտավոր է ունենալ թռչկային զարգացող տնտեսություն։ Դա պարտավորում է բլոկադայի հանումը։ Եվ այս TRIP պրոյեկտի անհրաժեշտ կարևորը Հայաստանի համար դերակատարներից մեկը ում հետ պիտի մտնես փոխգործակցության մեջ եւ մտնես պայմանագրի մեջ, դա Թուրքիան է։ Մենք պիտի հստակ ստանանք վստահություն, երաշխիքներ, Միացյալ Նահանգները, որ պարտադրեն Թուրքիայից, որ ինքը դա երաշխիքներ։ Որ կարողանանք դա սկսենք, որ չստացվի, որ այսօր սկսում եք, մի տարուց հետո Թուրքիան նորից բլոկադա է մտցնում, եթե Թուրքիան գնա այդ ճանապարհով, ով է մեզ դարից երաշխիք, որ կմտածեն ճանապարհները։ То есть մեզ համար դա միայն ոչ թե տնտեսական զարգացման պրոյեկտ է, ոչ թե կոմունիկացիոն, բայց անվտանգության, ազգային անվտանգության պրոյեկտ սպառնալիքներ են եւ հնարավորություններ են։ Ես ուրախ եմ, որ այսօր Հայաստանի պաշտպանության նախարարը Պենտագոնում է, Միացյալ Նահանգներում է եւ հանդիպում է այն անձնավորությունների հետ, Կոլբի հետ ասենք, որը փաստորեն ձևավորում է Միացյալ Նահանգների ռազմական քաղաքականությունը եւ ռազմավարությունը Տրամպի կաբինետի մեջ եւ միջև այդ դա խիստ կարևոր գործիչներից մեկն է։ Դա նշանակում է ինչ-որ հնարավորություն են ձևավորում, բայց այդ հնարավորությունները իրականացնելու համար Հայաստանը ահռելի աշխատանք պիտի անի։ Հայաստանի իշխանությունները, Հայաստանի պետությունը ահռելի աշխատանք պիտի անեն։ Պետք է դեկլարացիաներից, Twitter-ներից, չգիտեմ, Facebook-ներից, այդ հայտարարություններից անցնել կոնկրետ աշխատանքի։ Թող լինի այդ հայտարարությունները TikTok-ում, ես չկամ ինձ համար այդ մի քիչ բան է, հա, չեմ ուզում դաժե մտածածել, թող լինի, դեմ չեմ, դա անհրաժեշտ է, Տրամպն է տենց աշխատում, ասենք այսօր ճակետներով, բայց ինձ պետք է հայ ազգին եւ Հայաստանին պետք է կոնկրետ, պրագմատիկ, հաշվարկված պրոյեկտ։ Պրագմատիկ, այսօրվա հանդիպումից վարչապետի եւ լրագրողների հաջորդիվ կսահմանազատվեն այն հատվածները, որտեղով անցնելու է TRIP-ը, TRIP-ի ենթակառուցվածքները։ Իմոտ հարց է առաջանում, իսկ այն տարածքները, որոնք անեքսիա են ենթարկվել, Սահմանազատումը այստեղ ինձ համար չեմ օգտագործում սահմանազատում այդ խոսքերը, որովհետև ինձ համար այդ ուրիշ process է, այդ ռազմական գործողությունները։ Տրամաբանությունը հասկանալի է։ Այդ գործը անում են այնտեղ, որտեղ ամերիկյան շահեր են հայտնվելու, որ Ես չեմ ուզում, իմ շատ դժվար է ինձ փորձել հասկանալ ինչ է ուզում ասացնել Նիկոլ Փաշինյանը։ Հայտարարել որ Ալմատյան դեկլարացիայի սկզբունքների վրա է կազմակերպում իր հարաբերությունը Ադրբեջանի, այնտեղ կա ադմինիստրատիվ սահման։ Եթե կա ադմինիստրատիվ սահման, ինչ սահմանազատում։ Այդ սահմանում առաջնահերթ անում են այնտեղ, որտեղ պետք է Եթե դու ընդունում ես 91 թվականի դեկլարացիան, այնտեղ սահման ադմինիստրատիվ սովետական միությունից ստացված կա, որևէ սահմանազատում պետք չէ, պետք է ուղղակի վերցնել այդ սահմանները եւ գծել եւ այնտեղ հասկանալ կնի ով է վերցել ում պատասխանել։ Եթե խոսում ես սահմանազատման մասին, դա նշանակում է ուրիշ process արդեն։ То есть հայկական դիվանագիտությունը եւ մոտեցումը Հայաստանի եւ Ադրբեջանի փոխհարաբերությունների մեջ իմ համար անհասկանալի է։ Նիկոլ Փաշինյանի խոսքերը հակասում են իրան ասածների եւ մոտեցումների։ Ես չգիտեմ Նիկոլ Փաշինյանը ինչ է ուզում ասածնի։ Ինձ համար դժվար է դրա մասին խոսել եւ չի կարելի ասել որ սկսում է այստեղից, բայց այն process-ը որ Տրամաբանությունը հետեւյալն է, որ գործը սահմանազատման գործ անել այնտեղ, սահմանը ավարտուն տեսքի հասցնել այնտեղ, որտեղ TRIP-ն է անցնելու, որ չտուժի ժամանակը ձեր ասած արագությունը տնտեսական հողի վրա։ Տնտեսական, բայց միջևից խոսել են, պետք է պրոյեկտը պետք է փաթեթավոր։ Դու իրավունք չունես արագացնես հողի վրա աշխատանքները չլուծելով անվտանգության հարցերը։ Եթե դու չես ստացել Ադրբեջանից վստահություն, չունես պայմանավորություն ու խաղաղություն եւ այլ, խաչաբը թղթի վրա, դու ոնց ես արագացնում, դու չես կարողանա արագացնել։ Մենք Արցախի խնդրի շուրջ, Մինսկի խմբի շուրջ փաթեթային լուծում եւ փուլար լուծումը 30 տարի անցել եք, հասել եք պարտության։ Լուծումները պիտի լինեն փաթեթային, բարդ խնդիրները փաթեթային լուծում են պահանջում։ Ես չեմ ուզում խոսացնեմ սահմանազատման մասին կապված TRIP-ի հետ։ Ես ուզում եմ խոսացնել TRIP-ի հետ, որտեղ լուծված են եւ տնտեսական, եւ կոմունիկացիոն, եւ ռազմական անվտանգության, եւ ընդհանրապես անվտանգության, եւ տարածաշրջանային խնդիրները, եւ աշխարհակահաղական խնդիրները։ Եթե դու ունես ուրիշ մոտեցում, դու արդեն պարտվել ես նվեր, որտեղ դու այնքան հզոր չես, որ կարողանաս հետո չեզոքացնես այն ռիսկերը, որը կարող է հարուցի եւ ստեղծի
Ադրբեջանը, Ռուսաստանը կամ Թուրքիան։ Ինձ համար ասենք օրինակ խիստ կարևոր է, որ թրիպը որտեղ անցնելու է, մանավանդ թրիպը որտեղ անցնում է, այդտեղ չլինի որևէ ուրիշ երկրի ռազմական ներկայություն։ Մենք Սյունիքից պիտի հանենք Ռուսաստանի զորքերը եւ ռազմական ներկայությունը, որտեղ Ռուսաստանը հաստատ պատեցնի իր պրոյեկտը, եթե տեսնի, որ դա հաջողության է հասնում, որտեղ Ռուսաստանի համար ման պրոյեկտը մահացու է, իրան ներկայությունը հարավային Կովկասի համար, որտեղ Ադրբեջանում չկա, Ռուսաստանը հիմա ված չի արտահայտվում։ Ված չի արտահայտվում, որտեղ չի հավատում, որ դա կիրականացվի, որտեղ ընդհանրապես խոսքերը 3 ստորագրություն, որևէ լուրջ բան չկա։ Թող գնան 10 տարի խոսան։ 5 տարի խոսան, այդտեղ խնդրեմ չկա, որովհետև հողի վրա Ռուսաստանը վերահսկում է ռազմական ներկայություն, Ռուսաստանը վերահսկում է Հայաստանի բավականին մեծ չափը ենթակառուցվածքների, տնտեսության եւ այլ, Հայաստանը ոչ մի տեղ չի գնալու։ Պուտինի համար Հայաստանը իրան գրպանում է։ Թող այնտեղ խոսան, դեռ խնդրեմ չկա։ Բայց եթե մենք Միացյալ Նահանգները կարող ենք բերել տարածաշրջան այդտեղ արդեն փոփոխություններ է տեղի ունենում։ Ինչքան շատ ներկայացուցիչ ուժային կենտրոններ ունենան շահեր Հայաստանում, այնքան լավ։